Բարև ձեզ, Իրավունք TV տահավարում հյուրընկալել ենք հայկական արժեքների պաշտպանության կամ հասարակական նախաձեռնության հիմնադիր Վահագն Չախալյանին։ Շնորհակալություն, պարոն Չախալյան, հրավերն ընդունելու համար։ Ես եմ շնորհակալ։ Պարոն Չախալյան, պատերազմի 44 օրերի ընթացքում հաջողվեց մի անգամ ձեզ հետ կապ հաստատել, և դուք այսպիսի արտահայտություն արեցիք, հա, որ պատերազմից հետո պետք է մեր գործը շարունակենք, երկիրը կարգի բերել է պետք։ Հիմա եկանք հասանք այդ պատերազմից հետոյին։ Երկիրը կարգի բերելու համար ինչ քայլեր եք տեսնում և արդյոք այդ ուղու վրա ենք, թե ոչ։ Անգեծ ասած, տեսեք, ես չէի հիշում, երբ որ ես այն ժամանակ ասեցի, որ պատերազմից հետո երկիրը կարգի բերել է պետք, ես չէի լի պատկերացնում, որ պատերազմից հետոն այսպիսին է լինելու։ Այս հարվածը շատ ծանր հարված էր մեր ազգի համար, մեր երկրի համար, մեր պետականության համար, և այն ժամանակվա ասած խնդիրներս, տեսած խնդիրներս և այսօրվա խնդիրներս սարերի տարբերություն ունեն իրար մեջ, և եթե այն ժամանակ ասելով երկիրը կարգի բերելու լրիվ ուշ բաները էի պատկերացնում, հա, ուշ գործողություններ, այս պարագայում լրիվ այլ է լինելու, ոչ միայն կարգի բերելու խնդիր կա, այլև կառուցելու նորը, այսինքն փաստացի այսօր քանդուքարաբ եղած վիճակը, pedagogical որովհետև այդպեսին մենք դաժան են անջում, բայց չունենք բանակը, գրեթե չկա, կորզանել է Նիկոլ Փաշինյանը, իրավապա մարմինները ոստիկանությունը եւ ԱԱԶ-ն փաստացի այսօր գոյություն չունեն, եղածը ծառայում է Նիկոլ Փաշինյանի անձնական շահերին, տեսնում ենք եղածը ոչ թե, ասենք, մեր ԱԱԶ-ն պատերազմի ընթացքում պետքա լերտեսներ բացահայտեր, պետքա հակապետական, հա, իրականում պետության դեմ աշխատող մենք գինենք, որ աշխատել են եւ միշտ պատերազմյան ընթացքում եւ պատերազմի ժամանակ եւ հիմա էլ նրանց զով զբաղվելու փոխարեն մեզնով է զբաղվում եւ այսպես շարունակ, եւ մենք պետք է ամեն ինչ, ցավոք, ամեն ինչ մենք ստիպված ենք, դատապարտված ենք մենք ամեն ինչ կառուցել, ոչ թե կարգի բերելու խնդիր կա, արդեն բարեկարգման խնդիր չկա, պետք է կառուցենք զրոյից, եւ այս պարագայում անշուշտ Նիկոլ Փաշինյանի հրաժարականը օր հասական է, վայրկյան առաջ պետք է նա հրաժարական տա եւ իր տեղը զիջին նրանց, ովքեր կարող են, ունագեն եւ պատրաստ են կառուցելու, հա, մեր պետականությունը, մեր պետությունը։ Պարոն Չախալյան, եթե չեմ սխալվում, կամքը հայտնի հայտարարությունից հետո որևէ այլ հայտարարության հանդես չի եկել, հա, երբ որ դուք պահանջեցիք Նիկոլ Փաշինյանի հրաժարականը, հետաքրքիր է հիմա կամքը ունի իր նախընտրելի թեկնածուն վարչապետի, թե ոչ։ Գիտեք ինչ, ոչ, կամքը չունի իր նախընտրելի թեկնածուն, կամքը ունի տեսլական, կամք ունի ծրագիր, թե ինչպես երկիրը դուրս հանել այս իրավիճակից, ունի տեսլական, որը որ այս պահին ավելի մշակվում է, ամեն օր մշակվում է, և մի բանում կամքը վստահ է, որ անհատները, անձերը չեն կարողանալու երկիրը դուրս հանել այս իրավիճակից, այս իրավիճակից դուրս կարող է հանել միայն ծրագիրը և այդ ծրագրի շուրջ համախմբված անհատների, այսպես ասած, ծաղկաբույլը, հա, աստղաբույլը կամ չգիտեմ ոնց ասեմ, փունջը, անհատների փունջը, խումբը, թիմը, անհատապես իշխանել, որ հնարավորությունները, կարողությունները, ունակությունները շատ լինեն, թող ոչ մեկ չպարզենա, այսօր մեր երկրի առջև ծառացած խնդիրները այնպիսին են, որ անհնար է, ով որ կասի, որ հնարավոր է, իրենք հերթական Նիկոլ Դվան են անում, կներեք, Նիկոլ երկուսն են անում, հա, հերթական խափում են, հերթական անգամ փորձում են խափել մեր ժողովրդին, հա, ոնց որ Նիկոլը խափեց, ասես, ես կանեմ, մենք կանեմ, բայց այդ անելու համար իրեն թիմ էր պետք, անգամ եթե ինքը ցանկություն ուներ, նշանած մենք հասկանում ենք, որ ինքը դրա ցանկությունը չուներ, հա, կոռուպցիայի դեմ պայքարելու, թալանի դեմ պայքարելու, թալանվածը ետ բերելու, ինքը դրա ցանկությունը չուներ, բայց անգամ եթե նա դրա ցանկությունը ունենար, պետք է թիմ ունենար, որ կարողանար դա անել, իսկ այդ թիմը ինքը այդպես էլ ոչ էլ ձևավոր էս, տեսանք, որ ցանկությունը չուներ ձևավորելու։ Հիմա այդ թիմը ձևավորվում է, օրինակ, հրապարակում, հայրենիքի փրկության շարժման շրջանակում։ Ես չեմ տեսնում, անշուշտ մենք մասնակցում ենք այն բոլոր ընդվզումներին, բոլոր միջոցառումներին,
Բողոքի ակցիաների, որը Նիկոլ Փաշինյանի հրաժարականն է պահանջում, անկախ քաղաքական հայացքների տարբերությունից, մենք էստեղ հայտարարել ենք, այսպես ասած, չենք քննադատում այդ ուժերին, որպեսզի չխանգարենք, մեր նպատակները այս պահին նույն են, Նիկոլ Փաշինյանը պետք է վարկյան առաջ գնա, բայց մեր մոտեցումը, որ գիտեք ինչ, նույն տեսեք ինչ է տեղի ունեցավ, չէ, 18 թվին էլ ինչպես եղավ, մերժվում էր Սերժ Սարգսյանը և միանշանակ պարտադրվում էր Նիկոլ Փաշինյանը. Երկրորդ այլընտրանքային տարբերակ չէր թողնվել։ Եվ տեսանք, թե դա ինչի հանգեցրեց մեր երկրին, ինչ բերեց մեր երկրին։ Եվ այս պարագայում էլ ասենք մերժվում է Նիկոլ Փաշինյանը և առաջադրվում է Վազգեն Մանուկյանը, հա, և այլընտրանք, այլ տարբերակ հիմա այս պահին չի թողնվում։ Եվ մյուս կողմից էլ ասենք ազգային ժողովի ընդդիմությունը առաջադրում է Էդմոն Մարուկյանին։ Գրեթե այլ տարբերակ չի թողնվել։ Այս անգամ էլ նորից այսպես էլ երկուսի մեջ, այսինքն երրորդ տարբերակ հայ ժողովուրդը, Հայաստանի Հանրապետության քաղաքացիները այս պահին ոչ ոք թողնված չէ։ Ընդրեք երկուսի միջից։ Հա՞։ Իսկ այս պարագայում միանշանակ մեզ համար դա ընդունելի չի։ Պարոն Չախալյան, ամեն դեպքում նույն 2018 թվականին, հա, շատ քչերն էին, ովքեր գոնե հասկացան, հա, ինչ է կատարվում եւ զերծ մնացին։ Հիմա այդ մարդիկ, ովքեր Թավշյա հեղափոխությանն էին մասնակցում, դմդմփու էին անում, հիմա առաջինն են, հա, ինչ որ շատ բարձրագույն հայտարարություններով հանդես գալիս։ Արդյոք այդ մարդիկ իրավունք ունեին սխալվելու, հա, նկատի ունեմ ոչ թե շարքային քաղաքացուն, այլ քաղաքական գործիչներին, հասարակական գործիչներին, մտավորականներին, ովքեր այսօր ուղղակի ասում են, գիտեք, սխալվել ենք։ Գիտեք ինչ, ուրեմն այսպես ասեմ, ես միշտ եղել եմ անդիմադիր, միշտ, 2000, միշտ ինչքան իմ գիտակից կյանքում ես զբաղվել եմ քաղաքականությամբ, հասկացել եմ, ես եղել եմ անդիմադիր, հա, բոլոր իշխանություններին էլ ես քննադատել եմ, բայց երբ որ 2018 թվականի ապրիլի 23-ին, հա, հրաժարականը եղավ Սերժ Սարգսյանին, ես իմ մեջ կարճ 3 տողով գրեցի բոլորն ուրախ են ու գոհ, ես տխուր և մտահոգ։ Ինձ իմ շատ հարազատներ, շատ հարազատ ընկերներ, հա, ինձ այդ պահին զանգել էին, թե ինչի ես մտահոգ, թող վայելենք մենք մեր ուրախությունը, այսպես բան։ Ես ասի, որ իմ մտահոգությունը ձեր ուրախությանը ստվեր չի գցի, դուք ուրախ եք, ուրախացեք, ես մտահոգ եմ, ես գիտեմ ինչ եմ մտահոգ, հակառակ ձեզ, որ դուք չգիտեք, թե ինչի եք ուրախ, և իրականում այդպես էլ եղավ, ես բացահայտեցի, թե ինչ հետևանքներ կարող է ունենալ այս ամենը մեր երկրի համար։ Գիտեք, շատ մեծ խելք պետք չէ ունենալ, որ հասկանալ, թե գունավոր հեղափոխությունները ինչեր են բերել այդ երկրներին, որտեղ որ այդ տեխնոլոգիաներով Սորոսը մտել է և Սորոսը հիմնավորվել է։ Շատ մեծ խելք պետք չէ ունենալ։ Փաշինյանը ինքը վերջերս ոնց որ սպառնաց, ուրեմն եղել է դավադրություն, եթե մարդիկ իմացել են, որ ես եկել եմ հողազնելու, ուրեմն եղել է դավադրություն և իրանք տեղյակ են եղել։ Չէ, ես առաջին օրվանից մտածել եմ, որ սա վատ է վերջանալու և ոչ թե ինչ-որ ծրագիր է եղել, որ տեղյակ եմ եղել, այլ մեզ խելք ունենալ պետք չէ, որ հասկանալ, որ եթե սորոսականներն են թելադրողը դառնում քու երկրում, հա, երբ որ հալազվելու է քու եկեղեցին, հալազվելու է քու պատմությունը, հալազվելու է քո ընդնական մոդելը, հա, առաջին պլան են, հա, առաջին պլան են բերվելու միասերականները, սերական փոքրամասնությունները, խոսելու են նրանց իրավունքների մասին, իրական խնդիրները թողնվելու է երկրին պլան, հասկանալ էր, որ դա բերելու է պարտության։ Իսկ հիմա թե իրենք գիտակցաբար են մասնակցել դրան, թե անգիտակցաբար, դա դավաճանի պիտակից իրենց չի ազատում։ Ում կոնկրետ իմ քայլականներին և Նիկոլին, թե նաև այն մարդկանց, ովքեր սատարում էին, աջակցում էին, իսկ այսօր… Ես գիտեք ինչ եմ, ինչ ասեմ, էլ իմ կարծիքը մի քիչ տարբերվում է, մարդկանց մեծամասնությունը ինքը ստիպված էր ելել է փողոց 2018 թվականին, ստիպված էր ելել է, ելել էր նախկին իշխանությունների ագահության երեսից, նախկին իշխանությունների, ես բոլորին չեմ քննադատում, հանկարծ ասեմ, նախկինների մեջ ես գիտեմ շատ լավ պատվով հայրենասեր մարդկանց, անհատների, ովքեր հայրենիքը սիրում էին, ծառայում էին հայրենիքին և մտածում էին կապչուն այդ թալանի, այդ բեսպրիզելի կողքին,
իրանք ոչինչ, մի բանով մասնակցեն մեր երկրի հզորացման գործընթացին, հա? Պետք է դեռ այս տարանջատում անենք, նախկիններ, որ ասում են, նախկիններ։ Ինչի մասին են խոսքը։ Ես միանշանակ հակված եմ, որ նախկինի վերադարձ չի լինելու։ Բայց ելի եմ ասում, ոչ թե անհատների եւ անձերի հարց է։ Չէ, նախկին բացասական երևույթների վերադարձ չի լինելու, որովհետեւ որ այո, այս պարտությունը նաեւ այդ բացասական երևույթների հետևանք է։ Եվ այս պարագայում գիտեք ինչ, դանդել մեղադրել իրենց ասածով ոնց որ իրենք ասում են Պողոսին, որ ինքը ինչի հուսահատությունների ճիրանը ընկավ եւ հույս տեսավ Նիկոլի մեջ, այդքան էլ ճիշտ չի։ Պետք է հասկանանք, որ Պողոսին այլ տարբերակ չթողնվեց։ Հենց նախկին իշխանությունների ագահության երեսից էր եւ քաղաքական հակարագորդներին հետապնդման եւ դաշտում միայն իրենց ենթակայության տակ ընդդիմություն պահելու այս մղումը, ձգտումը, մենք հիշում ենք, չէին թողնում, որ այլ ուժեր ձևավորվեն ընդդիմադիր հայրենասերների բան։ Եթե իրանց հետ, հա, իրենց խոսքով ասած, Բաղրամյան 26-ի հաջախորդ չեն, հա, իրենք ասում էին, չէ՞, մեր հաջախորդները։ Եթե հաջախորդ չեն, ինչպես Նիկոլ Փաշինյանը, հապա չէին թողնում, որ իրենք դաշտում ձևավորվեին։ Եվ այս սա հետևանքը բերես հասցրես նրան, որ Նիկոլ Փաշինյան ունեցանք մենք։ Նիկոլ Փաշինյանը ինքը կերպար է, անձը չի, տեսակը, Նիկոլ Փաշինյան տեսակ ունեցանք մենք մեր իշխանությունում, որը որ ինչ ասեմ, իրեն անգամ ազգային ժողովում թույլ տալ, որպես պատգամավոր թույլ տալ արդեն հանձավորություններ, իսկ ինքը եկավ, հասավ, դարձավ վարչապետ, հետ, եւ սա այդ բացասական երևույթների հետևանք է։ Եվ այս պարագայում, որ ասում ենք նախկինի վերադարձ չի լինելու, միանշանակ մենք ամենգնով չպետք է թույլ տանք, որ այդ ամեն ինչ, այդ բացասական երևույթները վերադառնան, որովհետև որ իրենք էլի Նիկոլ են ծնելու, 10 տարի անց, 20 տարի անց էլի Նիկոլներ են ծնելու իրենք, եւ այս երկիրը չի դիմանա այսպես, ռեսուրս չունի։ Մենք ես վերջ 2.5 տարի միշտ ասել եմ, որ չունի մեր երկիրը ռեսուրս դիմանալու, չունի, եւ այսօր տեսանք, մենք մի կերպ աստծո կամքով, մի կերպ այսպես վիճակ եղավ, փերկվեցինք, դերևս ոտքենք, բայց վիրավոր արնական վիճակով ենք, եւ այս պարագայում մեղադրել Պողոսին, որ նա հուսահատությունից գնացել եւ Նիկոլ է ընդրե, սա ես ճիշտ չեմ գտնում, ամեն դեպքում ես ճիշտ չեմ գտնում, եւ մի բան էլ ասեմ, իրենց համար սա շանս է, իրենց համար շանս է, այն մարդկանց համար, ովքեր որ 2018 թվականին այսպես ինչ ոնց ասեմ, ասենց կուրացած, թե ասեմ, թե չգիտեմ, ոգևորված ասեմ, թե իրենք Նիկոլին օժանդակեցին, հա, օժանդակեցին այս ծրագրին, եւ Նիկոլ Փաշինյանը դարձավ երկրի վարչապետ, իրենք կարող են այս պահին մասնակցել եւ Նիկոլին հերացնելու գործընթացի մեջ, թեկուզ որ տեսեք ինչ կա, մի հատ այսպես թեզ են վերածնում, որ 16-ը նախկիններն են, բան, թե միշտ ասում եմ, թող առանձին կազմակերպեն, թող նախկիններին չմիանան։ Մենք այսօր 16-ին չենք միացել։ Չենք միացել ոչ մի հայտարարության, ոչ մանը, բայց մենք մասնակցում ենք ամենքեր, որպեսզի Նիկոլ Փաշինյանը որ առաջ հեռանա, Վարյան առաջ հեռանա, թող իր նույն ձևի այդ մարդիկ, ովքեր չեն ուզում, հա, լավ 16-ին, 17-ին, չգիտեմ, թող իրենք կապչուն ելնեն, բողոքեն, մասնակցեն, հետաքրքրություն է լինելու, իրենք ինձ զայնատան այն քաղաքական ուժին, ում որ ուզում են, բայց ես պայն Նիկոլ Փաշինյանը իմանալը ամեն օր ինքը քանդում է մեր երկրի, իր մնալով ամեն մի ժամը մեր երկրի համար կորզանալու է։ Պարոն Չախարյան, բայց ըստ էության իշխանությունը չի պատրաստում հրաժարական տալ, հա, նրանց առնվազն մինչև այս պահը հայտարարությունները հնչեցրած բոլորովին այլ ծրագրերի մասին են, առնվազն 6 ամիս են ուզում, ինչպես եք դուք տեսնում այս իրավիճակում, ելքը հատկապես այսօր, որ արդեն իսկ ակնարկներ կան, որ սադրանքներ են լինելու եւ այլն եւ այլն, ու փորձելու են ներքաղաքական, հա, ինչ որ ներքաղաքական կռիվ հիմա էլ Նիկոլ Փաշինյանը հրաժարական չտալու ոչ մի շանս չուներ։ Իրա շանսը այն էր, որ այ հայտնվեցին ուժեր եւ նոյեմբերի 10-ին, 11-ին այդ կադաղած, կազազած ժողովրդին ազգային ժողովի բակից տան այլ հրապարակներ, հա, եւ այսպես ասած այդ կադաղած ժողովրդին դարձան զսպաշաբիկ դարձան եւ առան հսկողության, վերահսկողության տակ։ Եվ այսօր Նիկոլ Փաշինյանը մի բան շահարգելով ամնում իշխանության նախկինների վերադարձ։ Եվ տեսեք, մեր երկիրը ինչը կորզանեց, մեր երկիրը կորզանեց ագահությունը, հա,
այդ ագահությունը, ագահության հետևանք էր Նիկոլը, որ ծնվեց, հա? Եվ այսօր նույն ագահության հետևանք է, որ Նիկոլը մնում է, այդ ագահության հետևանք է, որ երրորդ ուժը չի ձևավորվում, այդ սև սպիտակից դուրս նոր ուժը չի ձևավորվում, այդ ագահության հետևանքը, ամեն կերպ մարդիկ իրենց ռեսուրսները, ԶԼՄ-ները կլինեն, ես շատ գիտեմ, մնացած ռեսուրսները օգտագործում են, որ հանկարծ երրորդ ուժ չձևավորվի, հանկարծ այս սև սպիտակից դուրս ուժ չձևավորվի, որը որ հենց օգնում է Նիկոլ Փաշինյանին, թվում է, թե մարդիկ պայքարում են Նիկոլ Փաշինյանի հրաժարականի համար, բայց իրականում իրենք օգնում են Նիկոլ Փաշինյանին, որ ինքը ավելի երկար մնա, ամեն մի օրը, որ Նիկոլ Փաշինյանը այսօր ամսի 10-ից հետո կարողանում է մնալ, դա ևս ագահության հետևանք է, եւ այն ագահության հետևանքն է, որը որ Նիկոլ Փաշինյանին բերեց հասցրեց վարչապետ։ Պարոն Չախարյան, այսքանից հետո մենք պահանջում ենք ի վերջո Նիկոլ Փաշինյանի հրաժարականը, թե գոնե պետք է ինչ-որ մեկը դատապարտվի, որ կարողանանք սկսենք այդ կետից, հա, այս անգամ, ոչ թե պարզապես ճանապարհենք եւ վերջ, հա։ Մենք մեր դիրքորոշումը հստակացել ենք եւ այստեղ ևս մենք տարբերվում ենք հարթագում կանգնածների դիրքորոշումից, հա, մեր մոտեցումները լրիվ այլ են։ Եթե տեսնում ենք հրապարակում հնչում են Նիկոլ Փաշինյան, գնա թոշակը ստացիր, հաջորդ ընտրությունների մասնակցիր, եւ եթե ցայներ հավաքես նորից արի աշխատի, մեր մոտեցումը այսպես է, ոչ մի թոշակ նա չպետք է ստանա, ոչ մի թոշակ նա չպետք է ստանա, եւ ես կարելել էի ինքը ունի իրավունք փաստաբանի եւ իր անձիդեմ ցուցմունք չտալու, միանշանակ պետք է քննություն, հետաքննություն հասկացվի եւ բոլոր մեղավորները պետք է պատժվեն։ Իմ քայլը կուսակցությունը մեկ են, միշտ պետք է լակի քաղաքական դաշտը, ինքը այլևս իրավունք չունի զբաղվելու քաղաքականությամբ, իրենք այլևս իրավունք չունեն մասնակցելու ընտրությունների, երկիրը նման երբ կորձանած քաղաքական ուժը չպետք է մասնակցի, իրավունք չպետք է ունենա մասնակցելու մեր երկրի կառավարման գործընթացներին, չպետք է իրավունք ունենա։ Եվ այստեղ ևս մենք համաձայն չենք, համամիտ չենք, եւ մեկ տպավորություն կա, որ Փաշինյանի նախին կոալիցիոն գործընկերները եւ իր նախին թիմագիստները փորձում են մեղմել այն իրական, հա, հասանելիքը, ինչ որ հասնում է Դավաճան իշխանություններին։ Արդյոք այս ամենի մեղավորը միայն իշխանությունն էր, օրինակ դուք նշեցիք Սորոսի գրասենյակի մասին, եթե հաջորդ իշխանությունների օրոք այս գրասենյակը շարունակի անխափան գործել, արդյոք կարելի է հավատալ անկեղծությանը եւ հայրենիքի փրկության հանդեպ անկեղծ մղումներին։ Սորոսի գրասենյակը դեռ կարող էր փակվել դեռևս նախկինների ժամանակ, նախկինների օրոք, գիտեք, ես 2016-ից հետո շատ ակտիվացան Վրաստանում ճամբարներ էին հիմնում եւ երիտասարդներին տանում, այնտեղ սովորեցնում էին, թե ինչպես հեղափոխություն անել։ Ես մի քանի անգամ այդ մասին բարձրաձայնել եմ, բայց այսպես ձեռք են փակ տվել, այնինչ կարող էին այդ ամենի դեմ առնել, այն ժամանակվա իշխանությունների մասին է խոսքը, բայց դա չարվեց, այսինքն կարել էր այն ժամանակ փակել, կարել էր փակել այն ժամանակ, երբ այսօրվա հարթակում կանգնած մարդիկ դեռևս իշխանություն ունեին և իրենք կարող էին այդ հարցը բարձրաձայնել, չեղավ, անշուշտ պետք է հաջորդ իշխանությունները փակեն, եթե չեն փակելու հաջորդ իշխանությունները, միանշանակ նրանք շարունակում են, այսինքն նույն ծրագիրը, ուղղակի արդեն այս համատեքստում, հա, Նիկոլը իր ձև գործ արեց, Նիկոլը պետք է հեռանա, երևի իրան հատկացվել իր մասը սկաններ, իր անելիքը սկաններ, ինքը արդեն սկանը արել է, հիմա գնա, հիմա հաջորդները գան արդեն նորից սկսեն իրենց գործնեությունը։ Պարոն Չախալյան, դուք նշում եք, որ երրորդ ուժի, հա, ձևավորման անհրաժեշտության մասին, ում եք տեսնում կամ ովքերով պետք է կազմված լինի այդ ուժը։ Գիտեք, հետաքրքիր հարց եք տալիս, նախ ասեմ, որ երկրի այս իրավիճակից դուրս բերելու ելքը ես տեսնում եմ Լևոն Տեր-Պետրոսյանի կողմից ստեղծված ես համակարգից դուրս նոր ուժի ձևավորման մեջ, ելքը ես տեսնում եմ այսպես, այն բոլոր ուժերը, ովքեր այդ համակարգի ներսում են ձևավորված, իրենք ի վիճակի չեն լինելու երկիրը դուրս բերել այս վիճակից,
Եվ այստեղ է որ շատ օր հասական է դառնում երրորդ ուժի ձևավորելը։ Լևոն Տեր-Պետրոսյանի ստեղծած այս համակարգից դուրս նոր երիտասարդ ուժի ձևավորումը։ Միշտ եմ այսպես տեսել։ Ես 2.5 տարվա մեջ, եթե հիշեք, ես միշտ ասել եմ, որ պետք է նոր ուժ ձևավորվի։ Ում եմ տեսնում, այ այս հարցը շատ հետաքրքիր հարց է։ Այս պատերազմը ոչ միայն մեզնից հայրենիք խլեց, ոչ միայն մեզնից, գիտեք, բանակը, մեր զինվորականներին էսպես, մեր զոհերը, նաև այս տեսլականից, այս երազանքից մասնիք խլեց, որովհետև որ այս 2.5 տարվա պայքարի ընթացքում ես տարբեր անհատների եմ տեսել, ովքեր որ հայրենասեր, շատ հայրենասեր, էլի ամնոյի դաման, նույն Ռուստամ Գասպարյանը, նույն Մենուա Հովանիսյանը, եւ էլի շատ ու շատերը, ովքեր որ ում որ պատերազմը մեզնից խլեց, մեզնից տարավ, այսինքն երրորդ ուժի ստեղծման այդ տեսլականն էլ մեզնից հեռացրեց, գիտեք, արդեն ձևավորված կային այդ մարդիկ, բայց այդ մարդիկ առաջին օրն իսկ եւ այդ նետվեցի պատերազմի գիրգը, դա էլ էր հաշվարկված Միչայլոց։ Միչայլոց դա էլ էր հաշվարկված, որ հայրենասերը այդ շերտը ինքը հենց առաջի օրը պետք է ձեկի եւ քաշի պատերազմը, միշտ էլ այդպես է պատերազմը, միշտ էլ հայրենասեր մասին հենց առաջի օրը, առաջի ժամերին արդեն քաշում տանում է։ Եվ այս պարագայում մենք շատ լուրջ կորուստներ ենք ունեցել, մինչև վերջերս կարծում եմ, որ երևի թե արդեն անհույս է, որովհետև լրիվին հավաքել տարել է պատերազմը, այսպես ասած չարգարտավոր տանելը, բայց այս ընթացքում տեսնում եմ մարդիկ, ովքեր որ փառք Աստծո կենթանի են մնացել, հետ են վերադարձել եւ իրենք կարող են դառնալ երրորդ ուժի մաս։ Ես անուններ չդամ, բայց ասեմ ձեզ, ուրեմն փրկությունը, ելքը ես տեսնում եմ երրորդ ուժի ձևավորման մեջ, եւ ապագան միանշանակ երրորդ ուժինն է, միանշանակ ճիշտ է այս համակարգը, այնպես է ստեղծված Լևոն Տեր-Պետրոսյանի կողմից ստեղծված համակարգը, այնպես է ստեղծված, որ բոլոր ռեսուրսները, գրեթե բոլոր ռեսուրսները ֆինանսական մյուս հենց համակարգին են պատկանում, եւ համակարգը շատ խանդոտ է վերաբերվում համակարգից դուրս ուժ ձևավորվելու process-ին, շատ խանդոտ, կապ չունի, ընդդիմություն են կապ չունի, հենց իրենք զգում են, որ համակարգից դուրս ուժի ձևավորման վտանգ կա, իրենք շատ խանդոտ եւ շատ ագրեսիվ արձագանքում են, բայց դե հիմա մենք էլ մեր կողմից, եթե մենք ուզում ենք մեր երկիրը փրկել, իսկ մենք ուզում ենք մեր երկիրը փրկել, անկախ ամենից պարտավոր ենք եւ դատապարտված ենք այդ ուժի ժամ առաջ կայացմանը։ Կամքը քաղաքականության մեջ ծրագրեր ունի, թե շարունակել է որպես հասարակական նախաձեռնություն մնալ։ Մենք իսկ սկզբանից հայտարարել ենք, որ կամքը վերքաղաքական է լինելու եւ մնալու է կամքը վերքաղաքական, բայց զուգահեռ մենք ձևավորել ենք քաղաքական շարժում, երրորդ ուժի համատեքստում, որը հայտ կներկայացնի ծրագրով, ծրագրային, տեսեք, անհատներ չեն լինելու։ Տեսեք, մենք շատ անգամ աթորակարիվ են շեշտուման, ես երբևիցե պաշտոն չեմ ունեցել եւ ցանկություն չունեմ որևիցե մի պաշտոն ունենալու, բայց ունեմ ծրագիր եւ ես վստահ եմ, որ այդ ծրագրի շուրջ կհամախմբվեն քաղաքական թիմ, որը պատրաստ կլինի գալ իշխանության եւ կյանքի կոչել այդ ծրագիրը, եւ ամեն ինչ անելու են, որ դա տեղի ունենա։ Այսքան պարտությունների մեջ կամքը մեկ հաղթանակ ունեցավ, հա, Արայիկ Հարությունյանը, այլևս ԿԳՄՍ-ի նախարարը չէ։ Սա արդյոք իրականում համարում եք հաղթանակ։ Գիտեք ինչ, պարտված երկրում ինչ որ հաղթանակներից խոսել այդ կանել ճիշտ չէ։ Այո, մենք կարողացել ենք կանգնեցնել Ստամբուլյան կոնվենցիայի վավերացումը, որը մինչև օրս կանգնել չի վավերացվել, մենք կարողացել ենք բոյկոտի շտաբը ձևավորել եւ հանրաքվեն այդպես էլ տեղի չունեցա, որը ավելի էր պառակտելու մեր հանրությանը, բայց հարցն այն է, որ մենք այս ամեն ինչը անում ենք, որպեսզի խուսափենք այս մեծ պարտությունից, հա, իրենք փոքր քայլեր էին, որոնք որ մենք համոզված էինք, որ արվում է նրա համար, որպեսզի կանք հասնենք այս իրենք բերեն, հասցնեն այս մեծ պարտությանը, եւ մենք ամեն կերպ փորձում էինք, որպեսզի խոչընդոտ էինք եւ այսօր այս սա իրականություն չդառնար։ Ասեմ ձեզ, ծրագիրը
իրանք էլի ամբողջովին չեն հաջողել, մասնագին հաջողել, պետք է Արցախը ամբողջովին հանձնվեր, ծրագիրը այդպես էր, պետք է Արցախը ամբողջովին հանձնվեր, այսպես ասած ազատվել էր պետք Արցախից, նաև Արցախյան արմատներ ունեցող քաղաքական գործիչներից, դրանից հետո պետք է այդ ալիքը ողոքի, այս կան զոհեր, այս կան բան, բերվեր և հասցվեր Գյումրի ռուսական ռազմաբազայի դիմաց, և ռուսական ռազմաբազան էլ պետք է այնտեղից հանվեր, և արդեն ծրագիրը, այս ծրագիրը ինչ որ իրանք ուզում էին անել, հա, արդեն լրիվ կյանքի կոչված կլնեին, բայց իրենք այս պահին մասնագետ են կարողացել այս ծրագիրը իրականացնել, որովհետև ինչ-ինչ հանգամանքներից ելնելով միջամտություն եղավ, տեսանք խաղապահները մեդան ռուսական, և այս ծրագիրը մինչև վերջ կյանքի կոչելը արդեն անհնար դարավ կոնե այս փուլում, բայց թե Թաշնամին քնած չէ, ինքը նոր ելքեր է մտածում, նոր ելքեր է փնտրում տարբեր ձևերով, տարբեր բաներով, երևի թե ինչ-որ արդեն այլ տարբերակներ իրենք մշակած կունենան, և շատ կարևոր է, որ մենք հասկանանք, հանում մեր պետականության, հանում մեր ազգի, որպիսի մենք գոյատևենք, մենք պետք է, գիտեք ինչ, մենք միֆերով ապրող ազգ ենք, մենք մեր կողմից միֆեր են ստեղծում ենք, և այդ միֆերին սկսում ենք հավատալ, և այդ միֆերի ընթացքում, հա, տեսեք, մենք հաղթել ենք, այո, մենք հաղթել ենք, բայց այդ հաղթանակը մենակ մենք մեզ վերագրելը, մեր զինվորին վերագրելը, մեր բանակին վերագրելը, հայի զենքին, հայի ռազմական մտքին վերագրելը, դա միֆ է, հա, մենք միֆը ստեղծեցինք, մենք հավատացինք այդ միֆին, և ինչի եմ ասում սա, եթե մենք չհավատայինք այդ միֆին, մենք չէինք հանդուրժի երբեք, երբեք չէինք հանդուրժի, որ մի քանի սորոսական և Նիկոլ Փաշինյանի գլխավորությամբ հակ քարտուղարին, հա, պարոն Խաչատուրովին, հա, գեներալին ձերբակալ էին, մենք չէինք հանդուրժի. Եթե մենք այդ մեր միֆին չհավատայինք, մեր կողմից ստեղծած միֆին չհավատայինք, մենք պետք է հասկանայինք, որ այո, հաղթել է, հայն է հաղթել, բայց իր դաշնակիցների շնորհիվ է հաղթել։ Այսօր ինչպես ենք մենք կանգնում ասում, որ երկրորդ համաշխարհային պատերազմը, երբ որ հաղթեց սովետական ամբիությունը, հայն էլ էր մասնակցում, չէ՞, հպարտորեն ասում ենք, այո, հայն էլ էր մասնակցում, բայց մենք ինչ շուտ մոռացանք, որ երբ որ մենք հաղթեցինք, մեր դաշնակիցների օժանդակությամբ մենք նաև կարողացանք այդ հաղթանակը կերտել, չէ՞, առնվազն մեր դասի դաշնակցի բանակում ծառայած, այդ պահին ծառայող զինվորականների մտքի շնորհիվ նաև կարողացանք մենք այդ հաղթանակը կերտել, չէ, որոնք վարյան առաջ շտաբան կռվի ռազմադաշտ և կանգնեցին Հայոց բանակի կողքին, ովքեր իրենք մասնակցություն ունեցան Հայոց բանակի ստեղծման գործընթացին, չէ, անհրաժեշտ է, հա, այդ գեներալների արված գործը, երբ որ մեր բանակի կայացման մեջ մասնակցեցին, դա անհրաժեշտ է, և այստեղ մենք այս միֆերով ապրել, և այսպես, եթե մենք այս միֆերով չապրեինք, մենք Նիկոլ Փաշինյանի ձեռքից կբռնեինք, կասեինք, արենք էր, դու ով ես, եկել ես մեր ռազմավարական դաշնակցի հետ, այսպես ապաշխարա, հա, ակնառու կերպով այսպես հարաբերություն ես փչացնում, կամ նույն Իրանի հետ հարաբերություն ես փչացնում, դու ով ես կանգնես ազգային ժողովում, քու փոքր շանիկներին ֆաստաս Իրանի վրա, ասենք դու ով ես, բայց քանի որ մենք այդ միֆերի մեջ էինք, մենք մտածում էինք, հիշում եք, չէ, մարդ կար ասում է, թող ռուսական ռազմաբազան դուրս գա, մենք թուրքական սահմանը կպահենք, հիշում եք, հա, մենք կպահենք թուրքական սահմանը, այնինչ այդ մարդիկ ռազմաճակատ այդպես էլ չհասան, այդ հետո հայտարարություններ ունեցան, հեսա գնանք, ազատագրենք, քուր Արաքսյան հանրապետություն, շուտ հեսա հեսան ենք ենարենք, այսպես կոչեր բաներ, բայց այդպես էլ ռազմաճակատ չհասան, բայց ինչքան մարդիկ կային, որ այդ միֆերին հավատում են, որ հեսա այս մի քանի հոգին հասնելու են, և քուր Արաքսյան այս հանրապետությունը ստեղծվելու է, և այսպես։ Պարոն Չախալյան, դուք ռազմաճակատում էիք և ավելի մոտ էիք իրականությանը, քան Երևանում, հա, շատ մարդիկ, երբ հասկացաք, որ մենք չենք հաղթելու։ Գիտեք ինչ, ես այսպես ասեմ, ես երբ որ իմ գործերը թողեցի, հա, Ջավախյան խնդիրը այսպես արդեն ինձ համար դարավ երրորդական, երրորդ պլան մեղվեց, և սկսեցի օր ու գիշեր պայքարել ես ամեն ինչի, դեմ, ես այն պահից գիտեի, որ այս մարդիկ տանելու են մեր երկիրը կործանման, այն պահից արդեն պարզ էր, անշուշտ ես իմ մեջ հույսեր եմ փայել, որ չէ, իրենք այդպես չէ լինի, ես փորձել եմ ինձ համոզել, որ այդքան շատ չտանջվեմ, չէ, այդպես չի, հետո շատ անգամ ես ինձ ասել եմ, դե չեն կարողանա, ինչպես կկարողանան Արցախը հանձնել, չեն կարողանա, անհնար է, և բայց միշտ ես ասել եմ, որ ես չեմ գնալու, այս պատերազմը լինելու է հեսա, բայց ես չեմ գնալու պատերազմի, մասնակցեմ, որպեսզի թիկունքում
Թիգունքում բեռնեմ դավաճանները ձերքերը։ Ինչու գնացիք։ Որովհետև չկարողացա, հենց այդ վարյանին արդեն չկարողացա, իմ մեջ այդ մեղումները տվեց։ Հետո ասեմ, որ Ռուստամ Գասպարյանի անձը իր հանդեպ եղած վստահությունը, իր հանդեպ եղած հավատը ինձ քաշեց, այսպես ասած, որ կարելի է գնալ ռազմաճակատում կերել այդ հաղթանակը, ռազմաճակատում չթողնել, որպեսզի թիգունքի դավաճանները կարողանան իրենց գործը անել։ Ամսի 9-ի երեկոյան արդեն մեզի, հոկտեմբերին երեկոյան արդեն Հատերկի կողմերից տեղափոխել են Հադրութ, Արայք Հարությունյանը անձամբ է զանգել, խնդրել Գասպարյանին, որ հասեք։ Հադրութ հասնելու օրը ես մանրամասներին մեջ չեմ խորանա, շատ վատ բաներ ենք մենք հանդիպել, շատ վատ, մի օր կխոսենք դրա մասին, բայց դրա մասին պետք է խոսել դատարաններում և իրավապահ համակարգում, որպեսզի քննություն անցկացվի և հասկացի, թե ինչի համար էր այս ամեն ինչը։ Բայց Հադրութի առաջի օրը, երկրորդ օրը ես հավատացել եմ, որ մեզ տեղափոխել են, որպեսզի մենք ազատագրենք Հադրութը։ Առաջի, երրորդ օրը անգամ, մինչև երրորդ օրը ես հավատացել եմ, որ մենք պետքա ազատագրենք Հադրութը և դրա համար ենք մենք մեզ ռազմաճակատի մի մասից նետել մյուս մասը։ Բայց արդեն երրորդ օրը Երևանը ես հասկացա, որ ոչ մի ազատագրման համար էլ մեզ չեն տեղափոխել և այլ նպատակների համար են մեզ տեղափոխել, որի մասին այս պահին չեմ բարձրաձայնի ևս, բայց ես վստահ եմ դրանում։ Մենակ մի բան կարող եմ ասել, որ նահանջ, 2-3 օր էր կար արդեն նահանջ, բայց Ռուստամ Գասպարյանը ինքը չէր համագրվում այդ մտքի հետ, որ պետք է մեզ նահանջ տա, և ինքը մինչև վերջի վայրկյան էլ, իր կյանքի վերջի վայրկյան էլ, ինքը ընդդիմացել է նահանջ բառը հնչեցնելու իր շուրթերից։ Եվ նահանջ բառը ավելի բարձր զորամիավոր բանից է, հրամանատարական կազմից եղել է, մինչև իր մահը, բայց արդեն զորքի մոտ հնչել է իր մահից հետո, երբ որ ինքը մահացել է, և իր մահից, չէ, կներեք, ինքը արդեն վիրավորված տեղափոխվել է հոսպիտալ, այդ ժամանակ նոր հնչել է նահանջ բառը, նահանջ հրամանը։ Պարոն Չախարյան, Սերոբ Գասպարյանը մի քանի դրվագներ փակագծեր բացեց և ըստ էության ասում է, որ դավադրություն է եղել, հա՞։ Համակարծիք եք այս մտքի հետ, կոնկրետ հենց Ռուստամ Գասպարյանի վիրավորվելու, ապա նաև զոհվելու հետ կապված։ Այո, համակարծիք եմ։ Սերոբ Գասպարյանի ասածները ոչ ամբողջական պատկերն են, էլի փաստեր կա, որ կարելի է լրացնել։ Ես մի բան ասեմ, գիտեք, մեր ձեռքը ԱԿՄ ավտոմատ էր տված, ինքնաձիգները ԱԿՄ էր, իսկ մեր մոտ կար մնացած, ասենք մարդու մոտ կար 60 փամփուշտեր մնացել, մարդու մոտ կար 90 փամփուշտեր մնացել, իսկ մեզ բերած համալրումը զենքի ԱԿՍ-ի պատրոններ, մենակ ես փոքր օրնակն եմ բերում, ես շատ փոքր օրնակ եմ, ասենք ԱԿՍ-ի պատրոն եմ բերում, այնտեղ մեր վրա ինքնաթիռներով կասետային բոմբեր են լցրել, մի խոսքով, ես դրա մասին չեմ ուզում խոսեմ, այս պահին չեմ խոսեմ, ոչ թե նրանից, որ վախենում եմ, չէ, ես կարող եմ բարձրաձայնել, բայց ես մի բան ասեմ, հիմա ես, որ երբ որ ես պատմում եմ, թե ինչ եմ տեսել, ես իմ պատմածը ինձ է անհավատալի թվում, հասկանում եք, և ես, այ, մենակ էդ եմ ասում, ինչ լավ եղավ, որ ես գնացի, ես իմ աչքով տեսա, եթե ես չգնա և իմ աչքով տեսնեի, և ինձ պատմեին այս ամենը, ես չէի հավատալ, չէի հավատալ, ասեի, ինչ որ այս մարդը ֆանտազիաներով, բաներով, ինչ որ բաներ ա պատմում, էլի, չէր կարա այս աստիճան դավաճանությունը լիներ, բայց երբ որ ես իմ աչքերով եմ տեսում, ես ինչի եմ այսպես ամեն օր համարձակ գրում, Նիկոլ, դու դավաճան ես, ինչի եմ ամեն օր գրում, որովհետև ես իմ աչքերով տեսա, թե ինչ տեղի ունեցել, ես այդ ամեն ինչ ես զգացի, պատերազմը կարելի է շատ հանգիստ հաղթել, ես ռազմական գործիչ չեմ, բայց հարցրել եմ, նայել եմ, այդ պատերազմը շատ հանգիստ կարելի էր հաղթել, կարելի էր Հադրութը չհանձնել, Հադրութը հանձնելուց հետո կարելի էր այդ որ դիրքում, որ մենք վերջում 120 հոգով մնացել ենք, բայց 4-5 օր այդ 120 հոգով էդի պահել ենք այդեղ, եթե նորմալ կազմակերպվեր, լավ կազմակերպվեր, Նիկոլենք չկանգնեցնեին համալրումը, զորահամալրումը, մի խոսքով, այսպես հարցեր կա, եթե դրա այդ ամեն ինչը նորմալ կազմակերպվեր,
Իրենք հադրուտներ չէին կարող գրավել եւ մենք հակահարցակման էլ կարող էինք անցնել եւ միանշանակ ադրբեջանցիք հիմա որ այսպես ներգայացնում են որ չգիտեմ սարսափելի բոբո կազմակերպված չգիտեմ ինչ եկել են չէ ոչ մի ուղղակի մեր քաղաքական ղեկավարությունը նաեւ Դավիթ Տոնոյանի գլխավորությամբ ինքն էլ այդ ամենի մեջ էր իրենք չէին ուզում որ մենք հաղթենք իրենք չէին ուզում որ հայ զինվորը հաղթեր Հայաստանը հաղթեր այս կամ բան Նիկոլ Փաշինյանն ասում է որ ես չէի ղեկավարում այսպես ասած կռիվը պատերազմը ստեյության սա քաղաքական թե ռազմական բաց թողումներ քաղաքական միանշանակ առաջին հերթին քաղաքական ինքը չէր ղեկավարում կռիվը բայց մենք բարձրաձայնումներ էինք անում թող մեր բարձրաձայնումները լսեին թող մեզ չսպառնային չասեին որ ռազմական գաղտնիք է չբարձրաձայնեք ինչի մասին է խոսքը Ես դերևս շատ առաջ հասկացա, որ շատ շուտ հասկացա, որ այս պատերազմում Ուրալներով, ավտոբուսներով զինվորականների տեղափոխելը դա հանցագործություն է, շատ շուտ հասկացա։ Ես հետո հասկացա, որ այդ մասին կարելի էր անգամ 2016 թվականից, երբ որ Սիսիանի ջոկատին խփեցին, հիշում եք 16 թվականի պատերազմի ժամանակ, այդ ժամանակվանից արդեն կարելի էր եզրահանգում անել, որ չի կարելի ժամանակից պատերազմի մեջ։ Հետո պատերազմի ընթացքում կարելի էր։ Այսօր այսքան զոհերի մասին են խոսում։ Վստահեմ, թող եթե իրենք նրան հաշվեն մեր զոհերը որտեղ է, 60-70%-ը ռազմիդաշ չի հասել։ Եվ դա ընդամենը ինչ էր։ Պետք է քաղաքական ղեկավարությունը մի հատ թեկուս ինչ է լավ չէր հասկանում, ինչ չէր հասկանում։ Բարձրաձայնել եմ, ես իմիջին նայեք եփեմ գերը։ Քանի անգամ եմ ես բարձրաձայնել եւ անձնական խոսակցություն այս ժամանակ ասել եմ որ փոքր պիկապ մեքենաներ վերցրեք, պիկապ մեքենաներով տեղափոխեք զորքը թեկուս ոդկով։ Ես 60-70 կիլոմետր ոդկով քայլել եմ, ես զինվորական չեմ, բայց քայլել եմ հասկանալով որ դա խփելու է եւ անօթաճուն գալու խփելու է Ուրալները 25-30 հոգով Ուրալի մեջ ենք մնալու, ավտոբուսի մեջ 40 հոգի խսկել, հələ շատ անգամ տրանսպորտը չկար, տեսեք որտեղ էր։ Տեսնում եք, չէ՞, մեկ-մեկ կա որ դիագները գտնվում են, մեկ-մեկ կա որ դիագները չեն գտնվում, մոխիրներն են, իսկ ինչի՞ց է մոխիրները, որովհետեւ որ խեղճ երեխեքին այդ իրենց այսպես ասած ռազմագույքի հետ, ռազմամթերքի հետ միասին են խսկե մեքենայի մեջ, որ տեղափոխեն միասին, որպեսզի առանձին մեքենաներ չտեղափոխեն, հա? Եվ երբ որ խփել է այդ անօթաճուն, մի հատ իրա ռումն է պայթել, մի հատ էլ ներսում եղած ռազմամթերքն է պայթել եւ մոխիրներն են մնացել։ Ասենք նույն Գասպարյանը չթողես որ մեր հետ նույն ավտոբուսում ռազմամթերք տոնեն ամբողջ ռազմամթերքը առանձին մեքենայով մեզ հետ մենք առանձին մեքենայով տարանք դեր առաջի օրը էլ երբ որ բարձրանում ենք հաթերքի գոմ եւ այս մասին թողնեին բարձրաձայնեին թող մի հատ մեխանիզմը ստեղծեին թեկուս այս դիմատերդրով հա Facebook-ով չբարձրաձայնեին ինչ որ զեկուցեինք միտեղ ասեինք որ այսպես է խնդիրը այս խնդիրը կա այսինքն սաղին լրացնել պատերազմի օրը ասել որ ոչ մեկը խոսելու իրավունք չունեք եւ հետո ասել որ ես իրավիճակին չեմ դիրապետում չէ դրանով չես կարողանալու դու պատասխանատվությունից փախնես խուսափես Նիկոլ Փաշինյան որովհետեւ ելեմ ասում բարձրաձայնել ենք եւ դա այդ քանդիրը կարելի է շատ հանգիստ շատ հեշտ լուծել եւ այդպես շատ խնդիրներ կային որ կարելի է շատ հանգիստ լուծել իսկ չէ ինչի մասին է խոսքը պարոն Չախալյան ադրբեջանական եւ վրացական մամուլը գուժում էր նաեւ ձեր մահը եւ դուք այդ ժամանակ հայտարարությամբ հանդես եկավ ասելով որ Ադրբեջանում եւ Ռուսաստանում ուրախացողների եւ Բերկրանքից հրճվողների մասով ամեն ինչ պարզ է այ Հայաստանի Հանրապետությունում ուրախացողների ու հրճվողների շրջանակների մասով կխոսեմ պատերազմի ավարտից հետո ովքեր էին ուրախացել ձեր ճակերտավոր մահով Դե ես ասեմ որ իմ մահվա մասին լուրերը դա ոչ առաջինն էր մի ադել բայց դա մամուլում չէր հարաբարավի բայց ներքին արդեն ասվել էր ճավախքում եւ բան դա հոկտեմբերի 12-ին էր արդեն դեղ ունեցել ինձ շուտ էին տեղեկացրել որ Ադրբեջանը իշխանությունները կոնկրետ հստակ քեզ որոնում են ուզում են կոնկրետ քեզ ոչինչ հասնել հա եւ հաջորդ օրը ուրեմն ես անունը չդամ, բայց իր անունը լավահակ, այսպես ասեմ, ազգանունը չդամ, իմ լավ ընկերն է, լավ բարեկամն է, Մարդիրոսվեց եւ
իրեն էին խփել մեքենայի մեջ, հա։ Երևի կարծելով թե ես եմ։ Եվ այստեղ հարցեր են գալիս թե իրենց որտեղից այդ կամ մարամասն ինֆորմացիաներ։ Կարծում եք պատվել կար նաև ձեր դեմ։ Եվ այդ ժամանակ արդեն ասվել էր, բայց ճավակում հենց ինձ հետ ես կապ էի ունեցել եւ կարողացել էին շուտ դրա դեմ առնել եւ չէին անհանգստացել։ Եվ հաջորդը, ինչպես գիտեք, 18-ին, հոկտեմբերի 18-ին արդեն ասել են, ես այնտեղ մի օր, երկու կապ չեմ ունեցել այդ ընթացքում եւ դա նպաստելա, որ այդ լուրը մի քիչ ավելի շատ տարածվի, ինչեւ որ արդեն ես կապ եմ ելել եւ հասկացել են, որ դա չի եղել։ Ես հետո անգամ քերքրեցի Ադրբեջանի գան սա այդ կայքերի բաների մեջ, մի հոգի ինձ նման իսկապես ադրբեջանցիները խփել էին, այդ բանով խփել էին, հա։ Նախ ես խոստացել եմ, որ իրենց հուղարկավորություններին պետք է մասնակցեմ, եւ ես իշխանել հիմա մեր վիճակը ծանր է, մեղզավանջային է, բայց ես իմ հավատը չեմ կորցրել դրա հանդեպ, եւ նկատմեկ Ալիևի եւ Սարգսյանի, եւ միանշանակ ուզում եմ ասեմ, որ թող իրենք շատ ճուրախանան այս ամեն ինչով, սա իրենց հաղթանակը չէ, իրենք չեն հաղթել, սա մեր պարտությունն է, եւ այս պարտությունը խորքային, եւ մենք մեր հարցերը կլուծենք։ Հայաստանում ուրախասողների մասին դե նույն սորոսականները եւ իշխանական թևի որոշ թևի ներկայացուցիչներ, սորոսականները ովքեր պետք է ուրախանային, սորոսականները, Արայիկ Հարությունյանը, այսպես իրանք են ուրախացողները, որը որ ինչ օրակարգ ունի այսօր կամքը, եւ արդյոք հիմա էլ պահանջելու եք Վահրամ Դումանյանի հրաժարականը ԿԳՄՍ-ն նոր նախարար, թե այլ օրակարգ ունի։ Գիտեք ինչ, էլ եմ ասում, այն ժամանակ, գիտեք, մենք այսպես ամեն ինչ անում ենք, որ կանխենք, հա։ Ցավոք ժողովուրդը մեզ չհասկացավ, ցավոք, գիտեք, մեկ-մեկ մեղավորներ են փնտրում, ախր այն ոստիկանը, որ մեզ չէր թողնում խոսելու, հա, 80 անգամից ձերբակալել են, բերման են ենթարկել, ձերբակալել են 3-3 ժամանակ։ Այն ոստիկանները, ովքեր որ չէին թողնում, որ մենք խոսենք, մենք արդահայտենք, այդ ոստիկանները իրենք մեղավոր էին։ Այն լրագրողները, ովքեր որ չէին լուսաբանում մեր ակցիաները, ինչ թե մենք իրենց է չենք, հա, իրենց սևի սպիտակի մեջ չենք մտնում, չէ, իրենք էլ են մասնակցել իշտ արբերություն։ Եթե որ մեղավորներ ենք փնտրում, բայց դա չի նշանակում համար առաջի պատասխանատու միանշանակ Նիկոլ Փաշինյանն է։ Եվ երկրորդը, ով որ Նիկոլ Փաշինյանը վերելա իշխանության, ով որ հանձնել է իշխանության Նիկոլ Փաշինյանին, գիտեք, ես շատ-շատ եմ Կանադայի նախկիններին, շատ-շատ եմ Կանադայում, բայց այսօր համար առաջինը, որ ես Կանադայում եմ, որ այդ իրենց ագահության երեսից թույլ տվեցին, կամ տվեցին, չգիտեմ, որ Նիկոլ Փաշինյանը գա իշխանության։ Եվ ես փարագայում իմ հայրենի կորցրած պարտված, հա, ինձ համար արդեն էական չէ, իրենք պայմանավորված փոխանցեցին այս իշխանությունը Նիկոլ Փաշինյանին, թե Նիկոլ Փաշինյանը իսկապես եկավ, իրանք այնքան թուլացան իրանք ազգահության շնորհերեսից, իրանք այնքան ինչ ասեմ, այնքան խախուտ դառան, որ Նիկոլ Փաշինյանը եկավ եւ իրանք ցերկից իշխանություն վերցրեց, արդեն ինձ համար էական չի, անշուշտ պետք է բարձել հետագայի համար, պետք է հասկանալ, թե այդ ինչպես եղավ, որ Նիկոլ Փաշինյանը այդ պայմաններում, Հայաստանի բոլորս էլ հիշում ենք, Նիկոլ Փաշինյանը քայլելով եկավ մի քանի օկով եւ իշխանություն վերցրեց, ինչպես եղավ, որ ռադիոտոնը գրավեց եւ ոչ մեկ ցնչանեց, պետք է բարձել անշուշտ, որպեսզի հետագայում չկրկնվեն նման բաներ, բայց այս պարագայում արդեն ինձ համար քիչ է հետաքրքիր, թե այս փոխանցումը պայմանավորված եղավ, թե Այնքան թուլացան, որ այսօր տեսնում ենք Նիկոլ Փաշինյանի կազմակերպչական հնարավորությունները, բաները, բացի Facebook-ից, ինքը որևիցե մի բան, որ համագարկին ձերքեցավ է փլվել։ Գերթություն գուզեք, առողջապահություն գուզեք, որ համագարկին իրենք ձերք են տվել, այդ համագարկը փլվել է։ Իրենք ո՞նց կարող էին գալ իշխանություն վերցնել։ Կամ իշխանությունը հատուկ փոխանցվել է պայմանավորված, կամ էլ այն աստիճան են մսխե այդ բոլոր ռեսուրսները, այն աստիճան են մսխե իրենց ագահությունից ելնել, որ Նիկոլ Փաշինյանը իշխանությունը վերցրել է։ Եվ ես պարագայում եմ ասում, ինձ համար արդեն կարևոր չի, արդեն էական չի։ Կամքը շատ զոհեր տվեց Պանչախալյան այս պատերազմը։ Ես
ասեմ, շատ զոհեր, բոլոր զոհերը, բոլոր զոհերը մեր զոհեր են, բոլոր զոհերը, եվ այս պարագայում այո, կամքից էլ կային մարդիկ, եվ այս պարագայում բոլորն էլ մեր են, բոլորը, ովքեր որ զոհվել են, մեր մի սուարունից ենք մենք կորցրել, մենք տեսնում ենք, չենք ուզում ինչ-որ մեր զոհերի հետ կապված այսպես տանենք, ծուսադրենք կամ չգիտեմ ինչ անենք, դեմ ենք դրան, բայց քանի որ խոսվավ, ես այսպես մի հատ բան ասեմ, էլի, ես հավատում եմ մեր հաղթանակին, ես հավատում եմ այն գաղափարին, ինչի համար մարտիրոսվեցին, նահատակվեցին մեր եղբայրները, մեր ընկերները. Ես հավատում եմ, որ մենք հաղթելու ենք, ես հավատում եմ, որ մեր հայրենիքը և ոչ միայն Արցախը. Գիտեք, երկու տարի ու կես ես զարմանում էի, Անիից չենք խոսում, Արարատից չենք խոսում, զարմանում էի, շատ անգամ եմ բարձրաձայնել, դե մենք էսի չկան ենք հետքանացել, որ Ստամբուլյան կոնվենցիան է դարձել օրակարգի, ոչ թե Անիին հետ բերելու հարցը, ոչ թե Ամասյան վերականգնելու հարցը, ասենք, և այսպես, հա, և մի երազանք ունեմ, որ մի օր, թող ասված մեզ ուժ բանտա, կամքի նպատակներից եք հարցնում, կամքի անելիքներից մեկն էլ արդեն ռազմարդյունաբերության զարգացման մեջ եմ ես տեսնում, և ես երազում եմ այդ օրը, երբ որ, գիտեք, հայկական անօթաչուները, հա, Ռուստամ և Մենուա անօթաչուները, ասենք Ռուստամ 1, Ռուստամ 2, Մենուա 1, Մենուա 2, իրենք ոչ միայն կպաշտպանեն Հայաստանի Հանրապետության սահմանները, այլև կմասնակցեն ազատագրմանը այսօր մեր կորցրված հայրենիքի, այս պատերազմի ընթացքում հայրենիքի այդ մասի, որը կորցրել ենք, այդ մասի ազատագրմանը կմասնակցեն։ Ես երազում եմ այդ օրվա մասին։ Եվ ես, գիտեք, պարտք եմ զգում իրենց առջև, հա, Ռուստամ Գասպարյանն է, Ռաֆո Գասպարյանն է, մեր դոկտորն է, Մենուա Հովանեսյանն է, և մնացածը բոլորի անունը չեմ, իրենց արժև իսկապես ես, գիտեք ինչ, հիմա մեղջվանջի մեջ եմ, չխոսեմ դրա մասին, բայց շատ ծանր է ինձ համար ես ամեն ինչը, բայց այ իրենց հանդեպ ունեցած պարտքը ինձ ուժ է տալիս գործելու, և միանշանակ կամքի անելիքները միշտ պատերազմյան և հետ պատերազմյան լրիվ տարբեր են լինելու, միանշանակ մենք շարունակելու ենք մեր պայքարը, բայց Արայիկ Հարությունյանի հանել, դնել, այսպես, Երանի ժողովուրդը մեզ հասկանար, Երանի մեր մեջ թիգունքի սխեփողներ չլինեին մինչև պատերազմը, և Երանի թե մենք մինչև պատերազմը կարողանայինք Արայիկի հարցը լուծենք, ասեմ ձեզ, արդեն մենք մոտեցել էինք, և մի գուցե նաև դա արագացրեց պատերազմը, որ իրենք հասկացան, հա, Ալիևն ու Նիկոլը հասկացան, որ արդեն Նիկոլի իշխանությունը սասանվել է ժողովրդի մոտ, արդեն կարող է ուժեր կան, ովքեր մտնում են գյուղերով, քաղաքներով, և ինչպես Արայիկն էր ասում, ինքը հեղափոխության առաջնորդներից և հեշտ չէ իրեն հանել գործից, հեղափոխության առաջնորդների մեկին աղբամանի մեջ կցած, այսպես ման են տալիս, և ժողովուրդը թքում է իր երեսին, և հասկացան, որ եթե երկարացնեն, էլ չեն կարողանալու, այսինքն հաջորդ տարի իրենք էլ չեն կարողանալու այս ծրագիրը կյանքի կոչել, և իրենք շտաբեցին։ Ուղղակի Երանի ժողովուրդը մեզ շուտ հասկանար, Երանի, ասենք, այս սև սպիտակի մեջ չփորձեին մեզ ներքաշել, ընդգծել և հասկանային, որ մեր անելի, մենք միշտ շեշտել ենք, բայց թե մեր ձայնը խլացված է եղել, և մենք կարողանայինք կանխել ես ամեն ինչ, էլի։ Շնորհակալ եմ հետաքրքիր զրույցի համար։ Ես եմ ձեզ շնորհակալ։